Խելքը բազմակողմանի զարգացվածությունը չէ, ցանկացած զրույցի մեջ մտնելու կարողությունը չէ, այլ ընդհակառակը։ Խելքը չի նշանակում կարողանալ զրույց տանել գիտնականների հետ։ Եթե դու խելացի ես, ապա կհասկանաս, որ դու ոչինչ չես հասկանում և քեզ հեռու կպահես։ Խելքը հաճախ լուռ է խոսում։ Խելքը զգում է զրուցակցի թերություններն ու նրա համար անհարմար պահերը և շրջանցում դրանք։ Խելքը կանխատեսում է ապագա պատասխանը և լռում, եթե դա նրան պետք չէ լսել։ Եվ առհասարակ, խելքը ինչ-որ բան առաջարկում է, հիմարությունը՝ ոչ։ Մի խոսքով, խելք ունեցող մարդու հետ լավ է, նրա հետ ազատ ես և ծույլ։ Հիմարի հետ ամբողջ ժամանակ զբաղված ես, դու անընդմեջ տանջվում ես, քրտինքը դեմքիդ, բայց նա քեզ առարկում ու առարկում է, ինքն իրեն ինքնավստահ է զգում։ Եվ այդ անիմաստ առարկություններից դու կորցնում ես ուժերդ, դիմացկունությունդ և գայթակղելուդ կարողությունը, որով այդքան հպարտանում էիր։ Հիմարի հետ դու ոչնչով համաձայնության չես կարող գալ և զգում ես, թե որքան վատ բնավորություն ունես։ Դրա համար էլ եղեք խելացիների հետ,